Ընդամենը 10 օր է մնացել Ամանորին։ Եզրափակման եզրին է նաև տնտեսական տարին։ Սակայն առ այս պահը չլուծված են մնում Արցախայության պետական աջակցության ծրագրով նախատեսված դեկտեմբեր ամսվա հասանելիք վճարները։ Սրան գումարած, ինչպես Իրավունք TV-ի հետ զրույցում ահազանգեց Արցախի Հանրապետության անկախ պատգամավոր Կարեն Հովանիսյանը, շուրջ 1500 քաշաթաղցիներ հնարավոր է առհասարակ զրպեն կենսաթոշակ ստանալու հնարավորությունից։ Խնդիրը կայանում է կենսաթոշակների տրամադրման հետ, և այս ընթացքում, երբ առնչվել եմ այդ խնդրին կոնկրետ քաշաթաղի շրջանի թոշակառուների հետ կապված, հասկացել ենք, որ խնդիրը համակարգում և էլեկտրոնային հարթակը կենսաթոշակային սոցապահարարության կարծես թե համընդհանուր մերժում է տալիս քաշաթաղցիների գրանցման և հետագայում Հայաստանի Հանրապետության օրենսդրության համապատասխան թոշակ կենսաթոշակ ստանալու մասը։ Խնդիրը բարձրաձայնել ենք մեր Արցախի Հանրապետության պետնախարար և սոցապնախարարի մագարտակով, այս պահիտրության դեռևս խնդիրը լուծված չի, ենթադրում ենք, որ ակտիվ աշխատանքի անհրաժեշտ Հայաստանի Հանրապետության կառավարության անդամների հետ, կառավարության հետ, որպեսզի քաշաթաղցիները, ովքեր ժամանակին վերաբնակվել են քաշաթաղի շրջանում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, նույնպես կարողանան օգտվել այդ ծրագրից, ինչից հիմա օգտվում են Արցախի Հանրապետության այն բռնի տեղահանվազները, ովքեր տեղափոխվել են Հայաստանի Հանրապետության 19-ի սեպտեմբերի 19-ի դեպքերից հետո։ Խոսքը որքան բնակչի մասին է, ովքեր հնարավոր է զրկվեն առհասարակ կենսաթոշակ ստանալուց։ Կոնկրետ կենսաթոշակառուների թիվը կարող եմ ասել 1500 կենսաթոշակառու, որի մեջ չեն մտնում նպաստառուները, երեխայի նպաստացողները, խնամակալ կործրացի նպաստացողները, հիվանդության համար նպաստացողները, դրանք այլ կարգով են գնում, ովքեր նույնպես որևէ երեկամիսը չեն ստանում, և բնականին այս վիճակը շատ մտահոգիչ էր Սունախիմ համար, որպես քաշաթաղցի, և երկրորդը իսկապես այն թոշակառուները, ովքեր եկամուտի միակ աղբյուր ունեն իրենց կենսաթոշակը, 3 ամիս ոչինչ չունենալով, ոչ մի լումա չստանալով, կանգնել են սոցիալական լուրջ խնդրի առաջ։ Եվ այս հարցը փորձել եմ բարձրաձայնել հիմնա Հայաստանի Հանրապետության գործընկերների հետ, սակայն կարծես թե ոչ մեկը չի ուզում պատասխանել իմ հեռախոսազանգերին, ինչի արդյունքում միակ խողովակը մնացել է ներկայացուցիչում Արցախի ներկայացուցիչում հանրային սկզբունքներով աշխատող պետական պաշտոնյաների խողովակները Հայաստանի Հանրապետության կառավարության կոնկրետ պատկան մարմինների հետ։ Այս պահի դրությամբ երևի թե ստացվել է կոնտակտը, թե ինչ ձևի արդյունք կստանանք, դա ցույց կտա ժամանակը, բայց որ շուրջ 1500 կենսաթոշակառու այս պահի դրությամբ ապրուստի որևէ միջոց չունեն, և իրենց հիմնական միջոցը իրենց թոշակներ, սակայն 3 ամիս որևէ կոպեր չստանալով մարդիկ կանգնած են սոցիալական լուրջ խնդրի առաջ։ Եվ հիմա իմ կողմից, ինչպես ասացի, ակտիվ աշխատանքներ են տարվում նախահասկանալու և համակարգելու այդ մարդկանց խնդիրները, և երկրորդ այդ խնդիրները բարձրաձայնելու։ Սակայն ինչքան փորձում եմ կապ հաստատել մեր նախկին գործընկերների ազգային ժողովի պատգամավորների, մասնավորապես իշխանության ներկայացուցիչը, կոալիցիայի մեծամասնության որևէ պատգամավորի հետ, դեռևս չի ստացվում, որ մեկը մեր զանգերին չի պատասխանում։ Իսկ պարոն Հովանեսյան, այդ 1500 կենսաթոշակառուները օրենքով սահմանված կարգով հաշմարման ներկայացել են։ Մեծ մասը, քանի որ ժամանակին վերաբնակվել են Հայաստանի Հանրապետության տարբեր շրջաններից, ունեն հիմա բնակության հասցեներ, մեծ մասը ունի հաշվառման կնիք իր անձնագրում, սակայն ոչ հաշվառման կնիք ունեցողները
ոչ գնիք չունեցողները որևէ ձևով համակարգ էլեկտրոնային չի ճանաչում եւ չի հաշվառում, որպեսզի մարդիկ կարողանան ստանալ իրենց կենսաթոշակները, չնայած որ տարբերությունը չեմ հասկանում։ Ենթադրենք Ստեփանակերտի բնակիչը կամ Ասկերանի արդեն կարողանում է հաշվառվել այդ համակարգում եւ ստանալ իր կենսաթոշակը, բայց նույն բյուջեից, նույն կենսաթոշակառում, որը երկար տարիներ որպես Արցախի Հանրապետության քաղաքացի է եղել եւ բյուջեից է ստացել իր թոշակը, չի կարողանում գրանցվել, հաշվառվել եւ հիմա օտիս կախված վիճակում է։ Անփոփելով խոսքը, պատգամավորը դիմելով Հայաստանի Հանրապետության իշխանության պատասխանատուներին նշում է. Իմ խնդրանքն է, որպեսզի պատկան կառույցները մարմինները մի քիչ ավելի ճանասիրություն ցուցաբերեն եւ այդ մարդկանց խնդիրները փորձեն կարգավորել, որովհետեւ ինքներդ եք հասկանում դրսում ձմեռը եւ թոշակառուների միակ եկամուտը դա այդ թոշակն է։ Մարդիկ իսկապես սոցիալական շատ ծանր վիճակում են։ Շնորհակալություն։